Բարև ձեզ իմ սիրելի YouTube-յան հետևորդներ, դիտորդներ, ձեզ հետ ծովին արվեդայական թվահոգեբան և տարոլոգն է։ Ես մի փոքր ուշ է, այնպիսի դեպքեր այսօր, որ մի քիչ էլ ես ինձ լավ չեմ զգում, բայց ամենայն դեպս որոշեցի եթերը տանել։ Մենք էկրանին տեսնում ենք երեխա, որը կաշմարներից վախենում է։ Դա ինչի հետ կարող է կապ ունենա, կապ չունի, դա երեխա է, կապ չունի, դա երիտասարդ աղջիկ է, երիտասարդ տղա է եւ այլն, Ես քիչ առաջ հաղորդում թողարկեցի վիդեոռոլիկ, որտեղ որ բավականին շատ միամիտ մարդիկ ընկել են խաբեբաների ձեռքը, թակարդ եւ կոդավորել են։ Այս մասին ես նաեւ խոսել եմ ռադիո ջանում, Անիի մոտ, որ իրոք ինքն էլ նկատե, ցավում եմ ես, բայց իրոք բավականին շատ են այսպիսի դեպքերը, բավականին ծանր աշխատանք է եղել, ես մի քանի ծիսակարգ եմ կատարել, կարելի ասել համարյա գումար չեմ էլ վերցրել, որովհետև ես բացատրեմ ինչու, ես անձին ասացի, որ օդկոպի համար այնքան, որ մի փոքր գումար թողնի, երբ որ իր վիճակը մի փոքր կլավանա, նոր արդեն, երբ որ արդեն ինքը կդզվի, նոր կարող է գումարը վճարել։ Այսպես ճիշտ աշխատելը, այսպես աշխատում են միայն ճիշտ մասնագետները, մոգերը, որովհետև միանգամից մարդուց վերցնես, հետո այդ մարդու մոտ փոփոխություններ չլինի, դա արդեն խոսում է խաբեբայության մասին եւ ես սկզբից նկարեցի իր աչքերը, որովհետև շատ բիլինոյ, շատ վատ վիճակում էր իրոք եկել ինձ մոտ, նախորոք բացատրելով, որ իմ կատարած աշխատանքից հետո ես պետք է ցույց տամ արդեն նորից նկարեմ իր աչքերը կամ աչքերը երբ նկարել էի մաքրումից առաջ, որպեսզի հետո ցույց տամ, ինքը հայելու մեջ իր աչքերը նայի եւ ինձներ իզարմանս իրեն, անուններ չեմ տալիս, որովհետեւ ես իմ հետևորդների գաղտնիությունն ապահովում եմ, եթե ինքը հետագայում կցանկանա, թող խոսի, այդ մասին ես մեծ ուրախությամբ, կլսեմ նրան եւ դուք կարող եք հետագայում լսել նրան իրոք։ Եթե իհարկե ինքը համաձայնվի, ես ունեմ շատ այդպիսի հետևորդներ, ում համար այդպիսի աշխատանքներ տարել եմ, մի վարքյան, արարչական երաժշտություն եմ բավական բարձր հերթերով, եւ ինձ նա հետաքրքիր, որ երբ ես իրան ասեցի հայելի մեջ իրան նայի, աչքերը ուշադիր նայեց, ինքը զգաց, որ պարզություն է մտել աչքերում եւ ցույց տվեցի իր նկարը, աչքերն էի մոտիկից նկարել, սկզբից ոնց որ շղարշ լիներ, այսպես սպիտակ, այդ կատարախտ են ասում, ինչ տիպ է այդ վարիանտ ու դեղնած, իսկ հետո ինքը նկատեց, որ մաքրումից հետո, որովհետև կարելի ասել 1-2-3 աշխատանք են վրա կատարել, 1, 2, 3, 4 համարյա, այո, նաև աշխատել եմ երգող Ամանի հետ, վիբրացիաներով եւ ինքը շատ զարմացավ, անգամ իր մայրը, բավականին շատ զարմացան, որ այդպես պարզվել է եւ դրանից հետո ես տեսա վերջապես ժպտաց, դա արդեն խոսում է, լավ էներգիայի վրա անձին դնելով, այսինքն ընդհանրապես դու եթե հյուծված տենց դեպրեսիոն վիճակի մեջ մարդը ընդհանրապես ոչ մի հույս չունի, երկար ժամանակ է իր մոտ այդ պրոբլեմները քեզ դիմում է եւ դու կարողանում ես այդպես աշխատել, ճիշտ էներգիայի վրա դնել, դա բնական է, դեմքը ժպիտեկա, անգամ ես ասեցի, որ տեսնում ես անգամ արդեն ժպտում ես, իրան հաճելի էր, գիտեք ինչ, իրական մասնագետները պետքա ճիշտ նաստրոյկա տան մարդուն, որպեսզի մարդը երբեք հույսը չկտրի, որ այդ դեպրեսիան շարունակվելու է, որտեղից են գալիս այդ վախերը, որ դեպքերում
Ինչպես է դա ստացվում, հա, կապ չունի դա երեխայի միջով, որովհետև երեխային էլ կարող են ինչ-որ սարսափների մասին պատմել եւ այլը, կոդավորելով, հա, այդ երեխան կարող է վախենալ, ինչպես տեսնում ենք այստեղ նկարում, երեխան բավականին վախեցած, խոսքի օրինակ, կարա ծնողը վախացնի, հա, եթե խոսքի օրինակ ես ինչ բանը սենց չանես, ես ինչ երևույթներ կարող են գալ, քեզ հափշտակել, չգիտեմ ինչեր անել կամ խոսում են այլ բանի մասին, հա, խոսքի Աստված պապիկը, եթե դու չքնես, քեզ սենց կանի, անենց կանի, երեխայի մեջ վախը հոգեբանորեն սենց սերմում են, կոդավորում են։ Ես որդորում եմ նաև ծնողներին, որովհետև դուք ինքներդ, հա, չեք էլ հասկանում փոքրուց, թե ինչ եք սերմում, հա, դա կոդավորում է կոչվում, վատ էներգիա է եւ ձեր երեխան կարող է այսպես չքնի եւ շատ վատ երազներ տեսնի, անգամ քունը կորցնի, ինչ որ երևույթներ նկատի, հա, որ սենց գալիս են, վախացնում են իրեն եւ այլը։ Մի փոքր խելացի եղեք, սիրելի ծնողներ, նաեւ ուշադիր եղեք ձեր երեխաների հանդեպ, մի վախացրեք, մի մցրեք, որ Աստված պապիկը քեզ սենց կանի, քեզ անենց կանի, եթե դու չքնես, եթե դու սենց չանես կամ անենց անես, իսկ դա հետագայում լավ չի ազդի ձեր երեխայի հոգեկան աշխարհի վրա, փսիխիկան է կոտրում տենց, հետո երեխան կարող է դիպրեսիայի մեջ մտնել, լռել, ցանկանալ մենակ մնալ սենյակում, հա, շփվել ձեր հետ, դառնում է լուր, չեք հասկանում ինչա կատարվում, այ հենց այտենց խնդիրների հետ է կապված, իսկ մեծերի դեպքում մարդիկ չեն իմանում ում են դիմում, հա, տեսնում են ինչ-որ մարդ խոսում է, այս դեպքերը, որոնք որ կատարվում են, ես ձեզ ասեմ, փոքրիկ Տիգրանի կանխատեսումը ես երբ որ տանում էի, դրանից հետո թափ տվեցի այդ անձերին, TikTok-ից ինչքան աղբկար վազել էր, գնացել էր, ուրեմն, հա, դեպքը որտեղ պատահել էր, ամեն ձևի հոգեբանական ճնշումներ էին գործադրել, սենց վարկածներ կային ծնողների վրա, փորձելով շեղել իրականությունից, ինչը ես կանխատեսել էի, հա, այսինքն դա նշանակում է психологическое давление, այսինքն հենց այդ մարդիկ են եւ նոր մարդիկ, ովքեր որ ծրագրավորում են, կոդավորում են մարդկանց, ովքեր եղել են այնտեղ, TikTok-ից ինչքան աղբկա այնտեղ են եղել, եւ հենց անձը ինձ անունները տվել է, մոտավորապես ասել է, ովքեր են, դե բնական է, ես այդ մարդկանց տեսել եմ, անգամ հեռուստացույցով, YouTube-յան ալիքով, որ իրանք ընդեղ էին, իրանք անգամ քննարկում էին TikTok, հա, TikTok-ում լայվերի ժամանակ, որ իրանք եղել են, տարբեր վարկածներ էին ասում, դեռ չէին գտել, իսկ ես արդեն կանխատեսել էի, ստեղ հարցը այդ մասին է խոսքը, եւ այս մարդիկ ծրագրավորում են, հա, այն մարդկանց, ովքեր միամիտ, այսպես տոտիկ գնում են ու թփ բացելով մի պորտալ, իրենց պորտալը համաձայնվելով, պայմանագիրը կնքելով այդ սատանաների հետ, եւ հենց առաջի բառերը նրանք ասում են, գիտես ինչ կա, խոսքի օրինակ, կոմոդ սենց վատ բան ալինելու, այս մարդիկ միանգամից հավատում են, ահա, ծրագրավորումը գնաց, հա, ծրագրավորումը գնում է եւ այս մարդիկ սկսում են դիպրեսիայի մեջ ընկնել, այս մարդիկ երբ որ արդեն այդ ծրագրավորումը, մանիպուլյացիաները կուտը ուտում են, իրանք այդ վախի էներգիա դուրը բացում են եւ այդ լյարվերը, ես իրանց լյարվ եմ ասում, այդ կեղտոտ էներգիա, ցածր էներգիա, որի հետ իրանք ոչ մի կապ չունեն, փողի համար սկսում են սնվել, ասես տանել այդ մարդու, վախի էներգիաներով են սնվում, այն ինչ իրանց ձեռա տալիս, ասես տանում են էներգիան, ու այս մարդու մոտ սկսում է գլխացավեր, սկսում է դիպրեսիա, շատ վատ վիճակների մեջ են ընկնում, անգամ զգում են ինչ-որ մարդկանց ներկայություն, հա, որտեղ որ նայեք, երբ որ մարդը շատ է այդ վիճակի մեջ ընկնում, այստեղ ստեղծվում է
ստեղծում են իրանք մի հատ ինչ-որ երևույթ։ Եվ այդ երևույթը ինչքան շատ վախենում է, այնքան շատ սնվում է, հզորանում է իր էներգիայով եւ այսպես նույն դեպքերից մարդկանց հետ է եղել, հա, այն կարգ է ուժեղացել, որ մարդ անգամ կաշմարները երազի, անքնությունները, դիպրեսիան, որ մարդու հոգեկանը ստեղ կարա խախտվի, հասկանում եք, դրա համար մի գնացեք, մի ինգեք տենցների կերը, այդ մասին խոսում են աստղաբանները, այդ մասին խոսում են ճիշտ, հա, մասնագետները, ովքեր որ չեն ցանկանում, որպեսզի դուք ասենց միամիտ գնաք ընկնեք խաբեբաների ցավոք սրտի թակարդան։ Դա ձևով քարտն է իմ տարոք քարտերով, հիմա ցույց տամ։ Այստեղ ամեն ինչ է, միայն փողի համար մարդիկ ամեն ինչի ունակ են։ Այ հես է։ Մարդկանց չի հետաքրքրում, այստեղ չի կարող լինել լավ էներգիա, հասկանում եք, թե տղամարդ թե կին ընկնում են այս մարդկանց թակարդը եւ այս մարդիկ սիրում են իշխանություն, ժադյուգա են, այստեղ ամեն ինչ կա, մարդիկ ամեն ինչի ունակ են, կա կոլեկտիվային աշխատանքներ, մեկը մյուսին պասա տալի, սնվում են, այսինքն կրակը տեսնում եք, սնվում են, իսկ անձը ինչպիսի վիճակով էր եկել ինձ մոտ, երեք ես գիշերը մեկին մարդ եմ ընդունել, հենց իր հարազատներից էին անհանգստացած, հա, հիմա ես ձեզ ցույց կտամ, սա վախերն է, դիպրեսիայի մեջ այն ինչ գաղտնի, հա, ոչ մեկ չի տեսնում կատարվում է նրա հետ, անց ով չի ցանկանում ոչ մեկի հետ շփվել, հանգիստ թողեք ինձ, ես ուզում եմ մենակ մնալ, Пятерка, кстати. Кубков не вода, որ դուրս էր եկել իր քարտերի մեջ։ Девятка միջին է, որտեղ իրան ծրագրավորել են։ Տեսնում եք սուրերը, սրանք հենց այդ մարդիկ են։ Լարվերը, ովքեր որ իրան ծրագրավորել են, այդ ամեն ինչը իր գլխում է։ Ու ինքը տենց մտածում է եւ մարդ անգամ կարա հիվանդանա, հոգեկանը խախտվի։ Բայց իրականում դա այդպես չի, ես ինձ մոտ բերեցի եւ եկավ եւ ես այդ հարցերին լուծում տվեցի։ Դրանից հետո ես ասել եմ այլ մակրում էլ պետք է տարվի, որովհետեւ շատ կեղտոտ էներգիա կա, որից ինքը պետք է ազատվի։ Ես ասել եմ, թե ում մոտ ինքը կարա գնա, որովհետև ինձ արարիչը արգելուն է, որպեսզի ես մյուս գործերը վերցնեմ անեմ։ Այս սա է, տեսնում եք, սևի մեջ կինը։ Հույսը լրիվ կորցրած չի էլ նայում, որ երկու բակալները, այսինքն ամեն ինչ կորած չէ, որպեսզի այս վիճակից դուրս գա, բավական դիպրեսիոն վիճակի մեջ է։ Հասկանում եք։ Մարդ չգիտի ինչ մտածի։ Մի խապնվեք այդ խաբեություններին, դա ոչ մի լավ բանով ձեր համար հետագայում չի ավարտվի։ Կան ճիշտ մասնագետներ, ովքեր ճիշտ աշխատում են եւ այս հարցերին լուծում են տալիս։ Նայեք մի հատ ուշադիր իրենց գործերը, արդյունքները։ Հասկանում եք։ Սա շատ կարևոր է։ Նայեք ինձ, նայեք այն մեկին, իրական մասնագետների մասին է խոսքը։ Ամեն քարտը ինչպես են բացատրում ձեզ։ Համեմատեք մի հատ։ Տեսեք այդ մարդը ինչքանով է ճիշտ խոսում։ Ինչպես է ձեզ ծրագրավորում։ Սրանք հարցեր են, որ դուք պետք է լսեք ձեր ներքին ձայնին։ Եթե մի բան այն չի, ուրեմն դուք պետք է հեռու մնաք։
Դա ձեր ներքին ձայնն է ձեզ ասում։ Այսքանով կավարտեմ աշխատանքը, կարծում եմ շատերին սա մտածելու տեղ կտա, որտեվ սրանք գլոբալ աշխատանքներ են, որոնք ես այսպես հատուկ պատրաստում եմ նյութերը, որպեսզի դա ներկայացնեմ իմ հետևորդներին, զգոն եղեք, զգույշ եղեք, հերիք հատարվեք նման մանիպուլյացիաներին, իրենցից ոչինչ չի գնում, որպեսզի ձեզ ոչնչացնեն, որովհետև իրանց գումարն է հետաքրքրում։ Այսքան, սիրելի հետևորդներ, լավ եղեք մինչև իմ հաջորդ թողարկում։ Այսօր այսքան, ցտեսություն։